Եվ արցունքներն իրեն կապույտ աչկերուն մեջ խեղդվելով մոխրատաշտի վրա, ուր հայ կյանքը դեռ կմեռներ, այսպես պատմեց մեր սարսափինականատես գերմանուհին. «Պատմությունը, որ ձեզ կնեմ, ես իմ անկութ աչկերովս այս մարդկային, իմ անվտանգ տնակիս գեհենատիր լուսամուտեն, ագրաներ զգրջդելով ու զայրույթես սարհուրելի, այս աչկերովս անկտորեն մարդկային, ես տեսա»։ Մոխրակույտի վերածված բարդես քաղաքին մեջներ, թիակները տիզված էին մինչև կատարը ձարերուն, և ջուրերեն, աղբյուրներեն, արուներեն և ջամփեն ձեր արյունին կարգանչուն ըմպոստացային, թեր ագանչիս իր վրեժ նահավասիք, որ գխոսի։ Օ, չսոսկակ, երբ անպատմելի պատմությունս ձեզի պատմեմ, թող մարտերը հասկնան, մարտուն վջիրը մարտուն թեմ, երկու օրվան արևին դակ կերեզմանին ճամպուն վրա մարտուն շարիկ մարտուն թեմ, թող աշխարհիս բոլոր սրտերն իմանան։ Այդ մահաշուկ արավոտը գիրագեր, թիակներուն վրա ձագող դեր առաջին և անօգուտ կիրակին, երբ սենյակիս մեջ իրիկունեն մինչև արշալույս, դաշունահար աղջկանն ու հոգևարքին վրա ծրած արցունքներով սանոր մահը գտրչեի։ Հանգարց հերոեն, սև խուժան մանասնագան, կսան հարսներ իրենց հետ, մոլեկ նորեն մտրակելով, շվարիտության երկերով այդ իմը մեջ կանգնեցան։ Ես կիսամեր խեղճ աղջիկն իր խշտյակին վրա լկած, դժող հայաց պատուհանիս պատշկամին մոտեցա։ Այգին մեջ սև խուժան անդարացավ, վայրենի մը հարսներուն «Պետք է բարեք» որոդաց, «Պետք է բարեք, երբ մեր տմպուկը հնչե»։ Եվ մտրակներն սկսան մահագարոտ հայկիներուն մարմիններուն վրա գադաղությամբ մշարաչել, կսան հարսներ ձերկ-ձերկի իրենց շուրջ պարն սկսան, աչվներեն իրենց արծուն կվերկեր ու բեզ կհոսեր։ Ահ, ես որչապ նախանցեցա իմ տրացի վիրավորիս, որովհետև լսեցի, որ հրնչունով մը հանտարդ գեզերկն անիծելեն խեղճ հայուհին կեղաթեմ իր դադրակի շուշան հոգուն դեպի աստղերը տև տվավ, ուն այն օրեն գրոպներս ամպոխին տեմ շարժեցի։ «Պետք է բարեք» գվորնար խուժանը մոլեկին, «մինչև ձեր մահը պետք է բարեք, դուք անհավատ կեղեցիկներ, գործկերնիդ պած պետք է բարեք, մեզ ժպտելով ու անդրդունչ, հոգնությունը ձեզ համար չէ, ոչ ալ ամուտի ձեզ համար է, ստրուկներեք պետք է բարեք, և մեր գանդամ, և հոլանի, մինչև ձեր մահը պետք է բարեք, բակ շոդորեն, և ծոպությամբ մեր աչկերը ձարավի են ձեր ծևերուն, և ձեր մահվան»։ Կսան հարսներ կեղատեմ, կետին ինկան բարդասատ։ «Ոտքի էլեք» կորացին, մերկ սուրերնին օցերու պես շարժելով, հետո մեկը սապորով մը կարյուղ բերավ խուժանին։ «Ով մարդկային արդարություն, թող ես տկնեմ կոճակտից»։ Կսան հարսներն շտաբով այդ խեղուկով օձեցին։ «Պետք է բարեք» որոդաց, «ահավասիք ցեզի պուրմունք մը, որ արապյան իսկ չունի»։ Հետո ճախով մը պրնգեցուցին մերկ մարմինները հարսներուն, և ածխացած դիակները բարին մեջ են թեպի մահը կլորեցան։ «Զարհուրանքես»… բադուհանին պեղգերը պոտորիգի մը բես սպագելով, իմ մենավոր մերյալիս մոդենալով հարցուցի։ «Ինչպես պորել այս աչկերս, ինչպես պորել, ըսե ինձ»։